Մարտի 2-ին ժամը 20:45-ին Հիվանդանոցից հաղորդում է ստացվել ոստիկանության Արթիկի բաժին։ Գլխի պատեռված վերքեր ախտորոշման բուժօգնության դիմել Շիրակի մարզի Սարալանջ գյուղի բնակիչ Միտղամարտ։ Հիվանդանոցը մեկնում բաժնի օպերատիվ խումբը՝ դուժաստ Թղամարտը ոստիկաններին հայտնում է, թե մոտ 2 ժամ առաջ անզգուշաբար ընկել է իրենց գոմի կտուրից։ Թղամարտու հայտնած նաևքան էլ արժանահավատ չեր եւ ոստիկանները փորձում են ապարզել եղելությունը։ Իրավապահները փորձում են ճ ծածկություն գտնել գլխի վնասվածքներին եւ 2 օր անց մարտի 4-ի ծերեկը դուժած տղամարդ Նինքը ներգացավ ոստիկանության Արտիկի բաժին եւ տվեց հաղորդում։ Ինչպես ասում են, դանակը ոսկորին էր հասել նայ վարիբունի մաստով։ Բարձված որ մարտի 2-ին Վեճը տեղի ունեցել տղամարդու եւ Հարեվանի միջեւ, ինչը վերաճել է ծեծկրտուքի։ Դուժած տղամարդը մարտի 2-ին այդ մասին իրավապահներին չէր հայտնել, հուսալով որ վեճը սպառված է։ Սակայն մարտի 4-ին այն բորբոքվել են նոր թափովս տղամարդ ու Հար ջել է իր ворթու հետ նաև դանակով հարվածներ հասցրել նրան հետո էլ ցեցի է յենթարկել որեղpor ворթում արտիկի ոստիկաների ձեռնարկած միջոցառումների եւ բացատրական աշխատանքի արդյունքում ժամեր անց հարևանը ներգացել է բաժին ու խոստովանել արարքը հանցագործության գործիկ դանակը վերցվել է նշանակվել են փորձակնություններ հանգամանքները պարզվում են Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճռով